Առաջին լրատվականի եթերում լրատվության ժամը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Գիշերը եւ առավոտյան 9-ի դրությամբ օպերատիվ մարտավարական իրադրությունը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Արցախի պաշտպանության նախարարության փոխանցմամբ Ադրբեջանի զինուժի ստորաբաժանումները որոշ հատվածներում խախտել են հրադադարի ռեժիմը, կիրառելով տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից կորուստներ չկան։ Ռուսական զորակազմի հրամանատարության միջնորդությամբ շարունակում են քայլեր ձեռնարկել իրավիճակի կայունացման ուղղությամբ։ Սրացմամբ Ադրբեջանը մի նպատակ ունի՝ վերացնել 2020-ի նոյեմբերի 9-ին Երակոմ հայտարարությունը և խուսափել արձանագրված իրողությունների ամրագրումից Լեռնային Ղարաբաղ շփման գծ Լաչինի միջանցք։ Այս մասին կառավարության նիստում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով Հայաստանը կատարել է իր ստանձնած բոլոր պարտավորությունները, Ադրբեջանն էլ պետք է կատարի իր 3 պարտավորությունները։ Հակառակ պարագայում ըստ Փաշինյանի Հայաստանը պետք է դիմի միջազգային մեխանիզմների գործարկմանը, որպեսզի դրանցով Ադրբեջանը հարգի իր ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները։ Որքան էլ քննադատվի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը, դրանում Լեռնային Ղարաբաղի անվտանգության կարևոր ինստիտուտներ են ամրագրված։ Նախ Լեռնային Ղարաբաղ միավորի արձանագրումն է տեղի ունեցել, ինչը միջև հիմա փորձում է ժխտել Ադրբեջանը, ասելով, թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Ադրբեջանից հնչող նմանատիպ հայտարարությունները ի դեպ Երակոմ հայտարարության կոպտագույն խախտում են։ Երկրորդը, արձանագրվել է, ինչպես ասացի, որ գույություն ունի շփման գիծ, և երրորդը Լաչինի միջանցք, որը ապահովում է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ։ Ըստ էության, այս 3 ինստիտուտների դեմ է Ադրբեջանի այսօրվա պայքարը, և մեր ակնկալիքն է, որ ինչպես և նախատեսված է Երակոմ հայտարարությամբ, Ռուսաստանի Դաշնությամբ խաղապահ զորախումբը Ադրբեջանին հնարավորություն չտա խաթարելու Երակոմ հայտարարությամբ արձանագրված այս հիմնարար ինստիտուտները։ Վարչապետը նկատել է, որ 2020 թվականի նոյեմբերից հետո մի շարք իրադարձություններ հայ հանրության մոտ առաջ են բերում խաղապահ առաքելության էության և բովանդակության հետ կապված հարցեր։ Փաշինյանի խոսքով 2020 թվականի դեկտեմբերին հին թաղերում և խծաբերդում հայ զինծառայողների երևարումը և 2022 թվականի մարտին փարուխի և քարագլխի դեպքերը տեղի են ունեցել ռուս խաղապահների ներկայությամբ և թողտվությամբ, և խիստ անդրաժեշտ է դառնում Լեռնային Ղարաբաղում խաղապահ օպերացիայի ճշգրտումը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության երրորդ կետում հստակ նշված է, որ Լեռնային Ղարաբաղում կա շփման գծ, որի երկայնքով էլ տեղակայվում են Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը։ Հենց այս տարածքն է կոչվում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի։ Եվ մենք ակնկալում ենք, որ շփման գծի հատման ցանկացած փորձ կասեցվի Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի կողմից, իսկ շփման գծից ներս գտնվող ադրբեջանական ստորաբաժանումները դուրս բերվեն։ Նիկոլ Փաշինյանը նշել է, թե Ադրբեջանը շահարկում է Լեռնային Ղարաբաղում Հայաստանի զինված ուժերի ներկայությունը։ Պետք է արձանագրեմ պաշտոնապես, որ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի զինծառայող չկա, ասել է Փաշինյանը, և նշել, թե անվտանգության ապահովման պատասխանատվությունը ռուսական զորախմբինն է։ Ըստ վարչապետի, Հայաստանի և Ռուսաստանի ստորագրությունը բավարար են այդ մանդատը լիարժեք իրագործելու համար, իսկ եթե ոչ, պետք է քայլեր ձեռնարկել խաղապահներին միջազգային մանդատով օշտելու ուղղությամբ։ Վերադառնալով Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի մանդատի թեմային, պիտի կրկնեմ, որ մեր կարծիքով Հայաստանի և Ռուսաստանի ստորագրությունը բավարար են այդ մանդատը ամբողջությամբ իրագործելու համար։ Իսկ եթե ոչ, ուրեմն անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել այդ մանդատը միջազգայինորեն հաստատելու կամ խաղապահներին ավելի լայն միջազգային մանդատով օշտելու ուղղությամբ։ Ես հիմա չեմ ուզում շատ աշխատանքային մանրամասնել բացել, բայց այս հարցերը մեզ հուզել են հենց 2020 թվականի նոյեմբերից, մենք ջանքեր ենք գործադրել կոնկրետ լուծումների հասնելու համար, և հիմա այդ ջանքերը պետք է կրկնապատկել և եռապատկել։
Nikol Pashinyan-ը հայտարարել է, որ Ադրբեջանը երբուզի կարող է Հայաստանի տարածքով կապ հաստատել Նախիջևանի հետ, բայց միայն Հայաստանի օրենսդրության պահանջներին համապատասխան. Նա նաև նշել է, թե Հայաստանը պատրաստ է դիմել միջազգային մեխանիզմների ու գործիքների կիրառման, եթե Ադրբեջանը շարունակի խաղապահների թողտվության ներքո ահաբեկել ու սպանել Արցախահայությանը. Ռուսաստանի եւ Հայաստանի միջև տարբեր մակարդակներում սերտ շփումները թույլ կտան հստակեցնել հարցերը, որոնք Երևանն ունի կապված ռուս խաղապահ ստորաբաժանումների գործունեության հետ։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Կան երակող փաստաթղթեր, որոնք համարվում են գլխավոր ելման կետը։ Կարևորը կյանքի կոչել բոլոր պարտավորությունները, որոնք այդ փաստաթղթերով կողմերը ստանձնել են։ Եթե կան հարցեր, ապա անկասկած պետք է դրանց պատասխանել։ Միևնույն ժամանակ հայկական կողմի հետ տարբեր մակարդակներում ունենք սերտ շփումներ, որոնք մեծ թույլ կտան հստակեցնել արկա հարցերը, ասել է Պեսկովը։ Ըստ նրա, Կրեմլը մտահոգված է Ղարաբաղում իրավիճակի սրմամբ, հետևում է դրա զարգացմանը և կողմերին զսպվածության կոչ է անում։ Նա չի բացառել, որ օգոստոսի 5-ին Սոչիում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը մտքեր կփոխանակեն իրավիճակի վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն անվտանգության խորհրդում իշար սայլ հարցերի անդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղում սրված իրավիճակին։ Այդ մասին հայտնել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Քննարկվել է նաև հայ-ադրբեջանական հակամարտության սրման հետ կապված իրավիճակը։ Շեշտվել է Երակոմ հայտարարության բոլոր դրույթների կատարման հրատապ անհրաժեշտությունը, նշել է նա։ Ռուսաստանի արտգործնախարարությունը Հայաստանին եւ Ադրբեջանին կոչ է անում ցուցաբերել զսպվածություն, պահպանել հրադադարի ռեժիմը, հակասությունների կարգավորումը պետք է իրականացվի բացառապես քաղաքական դիվանագիտական միջոցներով, հաշվի առնելով կողմերի դիրքորոշումները, որը խստորեն պետք է համապատասխանի 2020 թվականի նոյեմբերի Երակոմ պայմանավորվածություններին։ Ռուս խաղապահները գործադրում են բոլոր անդրաժեշտ ջանքերը տեղում կայունացնելու իրադրությունը։ Բոլոր խողովակներով ու բոլոր մակարդակներով ներառյալ եւ երկրի բարձրագույն ղեկավարությունը տարվում է ակտիվ աշխատանք երկու կողմերի հետ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը սերտ շփման մեջ է ադրբեջանցի ու հայ գործընկերների հետ, ասվում է հայտարարությունում։ Արցախի խորհրդարանի 5 խմբակցությունները համատեղ հայտարարություն են տարածել, նշել, թե վերջին օրերի իրադարձությունները, զոհերի եւ վիրավորների առկայությունը մեկ անգամ եւս փաստում են, որ Ադրբեջանի կազմում խաղաղ գոյակցությունը Արցախի համար բացառված է։ Խաղաղությունը բարձրագույն արժեք է, սակայն խաղաղություն չի լինում ուժի սպառնալիքի տակ, մարդու իրավունքների ու արժանապատվության շարունակական ոտնահարմամբ, նշել են արցախցի խորհրդարանականները։ Նրանք կոչ են արել տարբեր երկրների խորհրդարաններին եւ միջազգային բոլոր կազմակերպություններին խստորեն դատապարտել Ադրբեջանի վերջին գործողությունները եւ գործնական քայլեր ձեռնարկել կանխելու համար նոր ոչրագործությունները։ Հորդորել են ռուս խաղապահներին իրականացնել բոլոր անհրաժեշտ գործողությունները ապահովելու շփման գծում կայունության հաստատումը։ Արցախում շփման գծի լարվածության հետևանքով վիրավոր զինծառայողների թիվը 19-ի է հասել, 4-ի վիճակը գնահատվում է ծանր, 1-ինը ծայրահեղ ծանր։ Այս մասին Ազատությանը հայտնել է Արցախի առողջապահության նախարարը։ Միքայել Հայրյանի խոսքով մյուս վիրավորների վիճակը թեթև եւ միջին ծանրության է։ Վիրավորների մի մասը տեղափոխվել է Երևան։ Վիրավորումները ըստ նախարարի բեկորային են անօթաչուների հարվածի հետևանք։ Ադրբեջանական հատուկ ծառայությունները Արցախի հանրապետության քաղաքացիների եւ պետական կառույցների էլեկտրոնային հասցեներին ու մեսենջերներին կեղծ լուրեր ու սպառնալիքներ են։ Սպառնալիքներ պարունակող հաղորդագրություններ են ուղարկում եւ փորձում խուճապ տարածել, վախի մտնոլորտ ստեղծել։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում չտրվել կեղծ լուրերի։ Ադրբեջանը պաշտոնապես եւ անթաքույց ստանձնել է ագրեսիայի պատասխանատվությունը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն այդ մասին ասել է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարներին։ Միրզոյանն ընդգծել է, որ հայկական կողմի տարածաշրջանում կայունության եւ խաղաղության հասնելու ուղղությամբ իրականացվող ջանքերին Ադրբեջանի իշխանությունները պատասխանում են հայատյաց ռետորաբանությամբ, ագրեսիվ հայտարարություններով, ուժի կիրառման անթաքույց սպառնալիքներով։ Նա անընդունելի է համարել ադրբեջանական կողմի Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտման ենթարկելու շարունակական քաղաքականությունը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը ուղղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից լիազորված միակ միջազգային ձևաչափի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո։
Կովկասում և կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինա Պիրեսը, անդրադառնալով Արցախում ստեղծված իրավիճակին, Թվիթերի իր էջում կոչ է արել նվազեցնել լարվածությունը։ ՆԱՏՕ-ն կոչ է անում անհապաղ դադարեցնել մարտական գործողությունները ադրբեջանական և հայկական ուժերի միջև։ Մենք խորապես ցավում ենք մարտկային կորուստների համար և կողմերին կոչ ենք անում նվազեցնել լարվածությունը և վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ։ ՆԱՏՕ-ն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, ասված է գրառման մեջ։ Այդինչ վերջին շրջանում Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում իրականացնում է միջազգային իրավունքում կոչվում է էթնիկ զտում։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանի խոսքով Ադրբեջանի վարած էթնիկ զտումների քաղաքականությունը միջազգային հանցագործություն է։ Այն վախթ է ուշ պատասխանատվության առջև է կանգնեցնելու Ադրբեջանի ղեկավարությանը։ Միջազգային կառույցների մեր գործընկերները պետք է հստակ տարբերակեն իրավիճակի զոհին և էթնիկ զտում իրականացնողին։ Միայն այդ պարագայում է, որ մշուշոտ երկու կողմերին ուղված անատամ հայտարարությունները կփոխվեն հստակ թիրախայինով պատասխանատվության հարցի բարձրացմամբ և էթնիկ զտումների քաղաքականության դադարեցմամբ, նշել է Մարուկյանը։ Կոչերը շարունակվում են, Եվրամիությունը եւս կոչ է անում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները, որոնք բռնկվել են ադրբեջանական եւ հայկական ուժերի միջև Լաչինի միջանցքի եւ շփման գծի մյուս վայրերում։ Եվրամիության դիվանագիտության ղեկավարի պաշտոնական ներկայացուցիչ Փիթեր Ստանոյի խոսքով կարևոր է թուլացնել լարվածությունը, լիովին հարգել հրադադարը եւ վերադառնալ բանակցությունների սեղան։ Միացյալ Նահանգները եւս խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղի շուրջ տեղի ունեցող ինտենսիվ մարտերի առնչությամբ։ Այս մասին նշել է պետքարտուղարության խոսնակ Netprice-ը։ Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է եւ սերտորեն հետևում է տեղեկություններին, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղի շուրջ ինտենսիվ մարտերին, հանգեցնելով մարդկային կյանքերի կորստի ու վիրավորների։ Մենք կոչ ենք անում անհապաղ թուլացնել լարվածությունն ու խուսափել հետագա էսկալացիայից։ Լարվածության վերջին աճն ընդգծում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրա հետևանքով առաջացած բոլոր հարցերի բանակցային համապարփակ եւ կայուն կարգավորման անհրաժեշտությունը, ասվում է պետդեպի խոսնակի հայտարարությունում։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը կոչ է արել Վաշինգտոնին հնարավոր բոլոր միջոցներով կանգնեցնել Ադրբեջանի ղեկավարության Արցախի ժողովրդի դեմ ուղղված գործողությունները։ Սա Արցախի ժողովրդին Ալիևի սպառնալիքների վերջին օրինակն է Լաչինի միջանցքը փակելու անհեթեթ պահանջով։ Ես կոչ եմ անում պետ դեպարտամենտին և ԵՀԿ-ում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցչությանը դատապարտել այդ գործողությունները և օգտագործել ցանկացած հասանելի դիվանագիտական գործիք կանգնեցնելու համար Ալիևի վտանգավոր գործողությունները, նշված է Փալոնի գրառման մեջ։ Լաչինի այլընտրանքային ճանապարհի կառուցման աշխատանքները սկսվել են։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողներին ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Տեխնիկաներն աշխատում են, ճանապարհը կառուցվում է, երեք մասի ենք բաժանել, ակտիվ աշխատում ենք, մինչև գարուն ճանապարհի կառուցումը կավարտվի, նշել է Սանոսյանը։ Իշխանությունը վերջնականապես հրաժարվեց Ալեն Սիմոնյանին ուղեկցող նոր մեքենաներ գնելուց։ Որոշումն ընդունվել է այսօր կառավարության հերթական նիստում առանց քննարկման ու զեկուցման։ Խնդիրը ըստ որոշման հիմնավորման ոչ թե միջոցների խնայողությունն է, այլ այն, որ ազգային ժողովի պահանջած ամենագնացներն այս պահին Հայաստան անհնար է ներկրել։ Արդյունքում կառավարությունը ուժը կորցրած է ճանաչել ավտոմեքենաների գնման որոշումը և այդ նպատակով հատկացված 54 միլիոն դրամը կվերադարձնի բյուջե։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվում է նախկին գլխավոր դատախազ 6.8 միլիարդ դրամի ապօրինի լվացման մեջ մեղադրվող Աղվան Հովսեփյանի գործով դատական նիստը։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը մերժել է փաստաբանների ինքնաբացարկի միջնորդությունը։ Պաշտպանները միջնորդել են ազատ արձակել Հովսեփյանին առողջության վատթարացման հիմնավորմամբ։ Կարճատև դադարից հետո տարածաշրջանային և միջազգային նորություններ։ Բաքվում Իրանի դեսպանությունը հերքել է տարածված տեղեկությունները, թե իրանական բանակը Ադրբեջանի հետ սահման ռազմական տեխնիկա է տեղափոխում։
Դեսպանատնից հայտնել են, թե այդ լուրերը միտված են խաթարելու Թեհրանի և Բաքվի հարաբերությունները։ Իրանը պատրաստ է վերադառնալ գործողությունների համատեղ համապարփակ ծրագրով իր պարտականությունների ամբողջական կատարմանը, երբ Միացյալ Նահանգները երաշխիքներ տրամադրի այդ համաձայնագրի բոլոր տնտեսական դրույթների կատարման համար։ Այդ մասին միջուկային զենքիչ տարածման մասին պայմանագրի մասնակից երկրների խորհրդաժողովում հայտարարել է Իրանի պատվիրակության ներկայացուցիչը։ Նշենք, որ Վիեննայում վերսկսվում են Իրանի միջուկային գործարքի շուրջ բանակցությունները։ Բաքվում Ֆրանսիայի դեսպանատունը Ադրբեջանի ականաձերծման գործակալության նականների հայտնաբերման 130 դետեկտոր է նվիրել։ Միջոցառմանը մասնակցել է Բաքվում Ֆրանսիայի դեսպան Զաքարի Գրոսը։ Թուրքիայի երկիր կուսակցության ղեկավար Մուհարրեմ Ինջենը հայտարարել է, թե իշխանության գալու դեպքում իրենց քաղաքական ուժն ավելի շատ կօգնի Ադրբեջանին, քան հիմա է դարվում իշխանությունների կողմից։ Էրդողանը քիչ արեց, մենք ավելի շատ ենք օգնելու և Հայաստանի դիմաց Ադրբեջանին չենք տրորելու, ասել է կուսակցապետը։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ և Ռուսաստանի նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը հայտարարել է, թե կոնտակտի սոցցանցի իր էջի վրա հարցակում է եղել։ Երկու օր առաջ Մեդվեդևի էջում հայտնվել էր գրառում, ըստ որի Ուկրաինայում ռազմական հակամարտության ավարտից հետո Ռուսաստանը կվերականգնի իր պատմական սահմանները, մասնավորապես խոսվում էր Վրաստանի և Ղազախստանի մասին։ Մեդվեդևն իր էջի կոտրումը որակել է տեղեկատվական պատերազմի դրսևորում։ Չինաստանը չի կարող խանգարել համաշխարհային առաջնորդների այցերին Թայվան, կղզի կատարած այցից հետո հայտարարել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին, թեև նրանք կարող են խանգարել Թայվանին ուղարկել իր առաջնորդներին գլոբալ ֆորումներին, նրանք չեն կարող խանգարել համաշխարհային առաջնորդներին կամ որևէ մեկին գալ Թայվան, հարգանքի տուրք մատուցելու դրա ցակող ժողովրդավարությանը, ընդգծելու բազմաթիվ հաջողությունները և վերահաստատելու մեր հանձնարարությունը շարունակական համագործակցություն, ասել է Փելոսին։ Միացյալ Նահանգների Սենատը վավերացրել է Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությունը Հյուսիսատլանտյան դաշինքին։ 100 սենատորներից 95-ը կողմ է արտահայտվել ՆԱՏՕ-ին այս երկրների անդամակցությանը, 1-1 քվեարկել։ Սենատի հաստատումը ստանալու համար պահանջվում էր նվազագույնը 67 ձայն։ Հուլիսին Ջո Բայդենը Ֆինլանդիայի և Շվեդիայի ՆԱՏՕ-ի անդամ դառնալու մասին արձանագրություններն ուղարկել էր Սենատի հաստատմանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը զրուցել է Մևլութ Չավուշօղլուի հետ, խոսել են Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ և քննարկել ուկրաինական հացահատիկի արտահանման ապաշրջապակման և համաշխարհային պարենային ճգնաժամի մեղմացման ջանքերը, գրել է Բլինքենը։ Եվրամիությունը մտադիր է մինչև սեպտեմբեր կազմել Ուկրաինայի համար ֆինանսական օգնության նոր փաթեթ 8 միլիարդ եվրոյի չափով։ Գերմանիայի կառավարության աղբյուրը Reuters-ին հայտնել է, որ փաթեթի մի մասը բաղկացած կլինի դրամաշնորներից, իսկ մյուս մասը վարկերից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, թե կան տեղեկություններ Թայվանի, Բալկանների, գուցե նաև Կովկասում հակամարտությունների էսկալացիայի մասին։ Սա նշանակում է, որ համաշխարհային անվտանգության ճարտարապետությունը չի աշխատում։ Մեզ անհրաժեշտ է անվտանգության նոր ճարտարապետություն, այն կապահովի, որ ոչ մի երկիր չհարձակվի մյուսի վրա, ասել է Զելենսկին։ Ուկրաինայում պատերազմի հետևանքով 10 350 000 մարդ փախստական է դարձել։
Միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով գործակալության տվյալներով մոտ 5 միլիոն մարդ փախել է Լեհաստան, 1-ական միլիոն էլ Հունգարիա, Ռումինիա և Գերմանիա, 2 միլիոն մարդ տեղահանվել է Ռուսաստան։ Ուկրաինայի զինված ուժերի հարավային հրամանատարության փոխանցման բանակը պատրաստվում է հետ մղել Խերսոնի շրջանում խոշոր հակագրոհը, որն այս օրերին ծրագրում են ռուսական ուժերը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն իր հերթին այսօր հայտնել է, որ Լվովի շրջանում հրթիրային հուշկու հարվածով ոչնչացրել է պահեստ, որում Լեհաստանից բերված զենք ու զինամթերք էր տեղավորված։ Պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 41530 ռուս զինվորի։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով ոչնչացվել է 1782 տանկ, 4030 զրահամեքենա, 942 հրետանային համակարգ, համազարգային կրակի 259, հակաօդային պաշտպանության 119 համակարգեր, 223 ինքնաթիռ և 191 ուղղաթիռ։ Վերջին լուրերն իմացեք, առաջինը բաժանորդագրվեք առաջին լրատվականի հիմնական յութուբյան ալիքին, միացեք մեր հետևորդների մեծաթիվ բանակին, բաժանորդագրվեք և ամենը իմացեք առաջինը։ Առաջինի եթերում լրատվության ժամեր, տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, քինչ անց կհանդիպենք հաջորդ տաղավարում հարցազրույցային ֆորմատով։